2009 թվականից հետո սկսվեց արդեն ընդրական մեխանիզմով Երևանի ղեկավար ընտրելու գործընթացը, այդ թվականին ծրագրերում գործող իշխանության, քաղաքային իշխանության կար մետրոյի գոնե մեկ կայարանի մասին խոսքը գնում է Աչափնյակի մետրոյի կայարանի մասին, բայց դրանից հետո մոռացան։ Եվ ես ձեզ ասեմ, պատճառը փողը չի, միգուցե և կարողա շատ մեծ գումար լինի, 120 միլիոն էին ասում, մինչև 140 միլիոն դոլարային արտահայտությամբ, բայց երբևիցե, եթե դուք քաղաքային իշխանությանը այդ հարցադրումից, այդ տեսանկյունից նայեք, ոչ մի աշխատանք քաղաքային իշխանությունը պիչան է քաղաքում, որտեղ ի սկզբանե ոչ մի գործընթաց, այն ինչ որ կատարվում է քաղաքում, եկամտաբեր չի։ Նույնիսկ այն մետրոյի ծրագիրը, որ իրականացվեց Երևանում Հայաստանի Հանրապետության խորհրդային Հայաստանի Հանրապետության ժամանակ, նա ի սկզբանե անարդյունավետ չէր, որովհետև այնտեղ ծրագրում կար, որ ևս 5-6 մետրոյի կայարանի հարկավոր ունենար, որպեսզի մետրոն դառնա եկամտաբեր։ Ինձ համար այս քարոշցությունը ավելի շատ քաղաքական նշանակ, ավելի շատ ամբողջ այս պրոցեսը քաղաքական էր, ոչ թե ավելի շատ, այսպես ասեմ, կոնկրետ քաղաքապետի ընտրություն, և դրանից ելնելով քաղաքական մի խմբի կամ ամեն մի կուսակցության կողմից ներկայացված ծրագրերի մրցակցություն, գործող իշխանությունը արդեն հանրապետության իր ղեկավար կուսակցությունով Երևանում համենայնդեպես ցույց տվեց, որ ունի ուժ, այսինքն երևանցիներն ասեն, որ մենք ձեզ աջակցում ենք։ Հիմա պետք է այս իշխանությունը, այդ աջակցությունը, այսպես ասած, ավանսով ստացված վստահությունը փոխհատուցի։ Կառավարման խնդիր կա, որովհետև նախկին համակարգում տեղական իշխանությունները, նույնը Երևանը, Երևանի խնդիրը կայանում է նրանում, որպեսզի նրանք մասնակցեն ամբողջ այդ ընտրակեղծիքի պրոցեսին։ Այսինքն կառավարման արդյունավետության խնդիր, որպես այդպիսին կառավարում, դրված չի եղել։ Երևանում կա քաղաքապետ, որ անմիջական ղեկավարում է իրականացնում, տեղերում մենք սովոր ենք, որ ունենք թաղապետեր ժամանակին, որոնք ընտրվում էին, հիմա այդպես չէ, ունենք իրեն հիազոր ներկայացուցիչներ ունենալու։ Այդ դեպքում ու միջոցով է ինքը կառավարում իրականացնում, քաղաքապետ, հիազոր ներկայացուցիչ, հաջորդ օղակը որն է, համատիրություններ։ Ինչ ուզում ենք անել, մենք խորհրդային միությունը այդ ժեկերի տրամաբանությունից չկարողացանք դուրս գալ, այն ինչ որ մտածում ենք, որ կարող է լինի համատերություն, որտեղ ինքնակառավարում իսկապես կիրականացվի, որտեղ քաղաքացիները կարող են իրենց վճարած գումարների դիմաց, որ ամսական վճարում են, դրա դիմաց ծառայություններ պահանջել, բայց պարզվեց, որ համատերությունները դարձան այդ կեղծարարության համակարգի ամենակարևոր օղակներից մեկը։ Հիմա որպես կարևորագույն խնդիր ես տեսնում, որ այսօրվա քաղաքապետարան պետք է կարողանա այդ կառավարման կարևորագույն օղակի հարցը լուծել, այսինքն դա որպես համատիրություն այդպիսին աշխատելու է, թե ոչ։ Երևանի բոլոր պրոբլեմների մասին խոսել են, բայց ամենակարևոր պրոբլեմը, մենք երևանցիներ ենք, ապրում ենք Երևանում, և ի վերջո ամենակարևոր խնդիրը միայն տրանսպորտը չի, կամ աղբահանությունը չի, նույնիսկ կանաչապատումը չի, բնակֆոնդի հարցն է, այն շենքերում, որտեղ մենք ապրում ենք, ինչ վիճակում են գտնում այդ շենքերը։ Այս ամենակարևորագույն հարցերից մեկն է, սա հարստություն է ազգային, և այդ հարստությունը այսօր գտնվում է անմխիթար վիճակում։ Բոլոր են ծրագրերը, որ իրականացնում են, էներգոխնայողություն, չգիտեմ ինչ ժամանակակից չոր տեխնոլոգիաների կիրառումը, չենքերը ուղղակի զրո արդյունք կտան, որտեղ չենքերը դրա համար նախատեսված չեն։ Հաջորդ հարցը, ջերուցման հարցը, ամեն մեկս մեր ձևով լուծում ենք մեր ջերուցման հարցը, այդ չենքերը գտնում են ուղղակի անմխիթար վթարային վիճակում, շատերն ասում են 50%, 60%, մի մասն ասում 80%, ես հակված եմ ավելի շատ այդ 80%-ին, որովհետև մենք բոլորս ապրում ենք այդ չենքերում, գիտենք ոնց են այդ չենքերին նայում, տանիքներին կամ մուտքերին կամ ընդհանրապես որևէ չէ սպասարկում չի իրականացում, և մի օր կարող է, գիտեք ինչ, կանք այնպիսի մի հատ աղետարի վիճակում ունենք, որ այդ չենքերում ուղղակի ապրել անհնար լինի։ Ես որ նայում եմ քաղաքային բյուջեն, հենց այդ ձեր ասած ծախսերի առումով, այս խնդիրներին ուշադրություն շատ քիչ են դարձնում։ Այն ինչ որ առաջարկում էր գազելներով, այդպիսի բան չի կարող, միլիոնանոց քաղաքում չեն կարող գազելներով մարդկանց տեղափոխել, դա ուղղակի նշանակում էր ասել, որ մենք ձեր ընդհանրապես մեզ չի հետաքրում, ոնց կտեղափոխվեք, ինչ ուզում եք արեք, բայց պարզվեց, որ բիզնես էր, պարզվեց, որ նույնիսկ մարդիկ էլի ովքեր էին, էլիտար էլի բիզնես էր, չէ՞ դարել, այլ միատ գծերի տերերին հիշեք, ովքեր էին, քաղաքապետներն էին, իրենց բարեկամներն էին, օլիգարխային ներկայացուցիչներն էին, այդպիսի մարդիկ էին։ Ինչ վերաբերում է 100 դրամներին, ես ժամանակին, երբ որ 5 տարի առաջ սկսեց, հաշվարտները ծանոթ եմ, ինքս էլ հաշվարտները արեցի, այդպես չէր, եկամտաբեր էր, բայց իհարկե նայած, թե ոնց ենք մենք հաշվարկում,
որտեղ տեսագիտությունն է, գիտությունը իր մեթոդները ունի։ Եթե մենք վերցնում ենք, ասենք, մեքենայի շահագործման ժամկետը 5 տարի ենք վերցնում եւ դա մտցնում ենք սակագնի մեջ ամորտիզացիայի կամ կապիտալ, այդ դեպքում գինը կարող է բարձրանա։ Բայց անկախ ամեն ինչից, ուղղակի անընդունելի էր, որ գազերները պետք է մնան։ Բայց քանի որ այդ օլիգարխիայի շահագը գրված էր, որ ինքը ամեն մեկը պետք է բիզնես ունենար եւ այդ բիզնեսը պատճառը դա է, ոչ մի ուրիշ տրամաբանություն չէր կարող լինել, որ Երևանում գազերներով մարդկանց տեղափոխեն։ Չկա այդպիսի բան, այդ ֆինանսական միջոցները կա, բյուջեն կա։ Ճիշտ է, 80 միլիարդ է ընդամենը Երևան քաղաքի բյուջեն, որի մեծ մասամբ ծախսերը այնտեղ, այսպես ասած, հաստատուն ծախսեր են կրթություն, առողջապահություն, կոմունալ ծախսեր եւ այլն, բայց դրա փոխարեն հենց իմ կառավարությունավետ կառավարման առումով նաեւ այդ ծախսերի արդյունավետության խնդիրն է։ Միգուցե ավելի լավ է մենք ամեն տարի 20-30 ավտոբուս առնեինք, դրանք ընդհանրապես երևանցիների հարմարավետությունից ելնելով շատ ավելի ծախսերի կկրճատեին, քան թե ինչ որ հիմա է կատարվում։ Նոր տրանսպորտային ցանցի մասին են խոսում, 800 000 դոլար վճարել էին մի ընկերության, որը կել ուսումնասիրություն էր կատարել։ Ես դա էլ չգիտեմ, ինձ համար այս պահին, կոնա այս պահին անընդունելի է այդ մոտեցումներ։ Հիմա եթե գիտեք, այդ գազերները հանենք, այդ ավտոբուսները դնենք, նախկինում այդ ցանցը եղել է, մի հատ այդ մարդկանց հետ խոսենք, նախկինում ո՞նց աշխատեր, այդ հոսքերը ճշտ էինք, այդ դրանից ելնելով, այդ դեպքում ինչի է դու գործում։ Այդ դեպքում քաղաքային իշխանությունը ինչի է պետք, եթե տենց հարցերը չի կարողանում պատասխանել։ Հիմա այդ 800 000-ը ծախսերն ենք, ունենք այդ տրանսպորտային նոր սխեման, այդ նույն տրանսպորտային սխեման աշխատելու է թե ոչ։ Մենք պետք է պատրաստ լինենք որոշակի դժվարությունների, որպես երևանցիներ, որպես Երևանի բնակիչներ, որովհետև իրականում այս հարցադրումները հենց հիմա որ դնենք քաղաքային իշխանության առջև, ճիշտ է, բայց երբ որ ակնկալենք շատ արագ պատասխան, ես այդտեղ արդեն խնդիր եմ տեսնում, այդ առումով ասում որ պետք է մի քիչ համբերատար լինենք, բայց ընդհանուր առմամբ մի քիչ էլ գիտեք ինչ կար, արժանապատվության ունենալու խնդիրը, որը չի ունեցել քաղաքային իշխանությունը Երևանի։